Մանձիկները 50-59-ից 60 կիլոգրամ քաշայիններն են։ Ես տատամի եմ հրավիրում Արմեն Օհանյանին ֆուլկան տակ կարատե։ Արմեն Օհանյան 21 տարեկան, անցկացրել է 25 մենամարտ, 22-ում հաղթանակ տարել, ունի 3 պարտություն, 4 նոկաուտով հաղթանակ։ Ողջունենք Արման Օհանյանին, սիրելի մարզասերներ, բուռ ընդհարություններով։ Արման Օհանյանի մրցակիցն է Վարդան Աբգարյանը, Արսենալակում։ Վարդան Աբգարյանը 26 տարեկան է, անցկացրել է 20 մենամարտ, 18-ում հաղթանակ տարել, ունի 2 պարտություն, 9 նոկաուտով հաղթանակ։ Բարեկամներ, ինչպես նկատում եք, Վարդանի մարզիչն է Արսեն Խաչատրյանը։ Այս հանդիպման գլխավոր մրցավարն է Էդմոն Մուրադյանը։ Եվ այսպես Վարդան Օհանյան ակա, ներողություն Արմեն Օհանյան ակա, Վարդան Աբգարյան սիրո։ Ողջունենք երկու մասնակիցներին, հիշեցնեմ, որ նրանք անցկացնելու են 4 ռաունդ։ Ուշադրություն, նորից հիշեցնում եմ մարզիկներին, շարունակում ենք մեր հաղորդումը Դինամո մարզական ընկերության դահլիճից։ Հիմա տատամի վրա են 60 կիլոգրամ քաշային կարգի մարզիկները Արման Օհանյան և Վարդան Աբգարյան։ Վարդան Աբգարյանը հիմա մեջքով դեպի մեզ է։ Մարտակ Վարդան Աբգարյանը ներկայացնում է Արսենալ ակումբը, Արմեն Օհանյանը ֆուլ կոնտակտ կարատեի մարզիկներից է, նա 21 տարեկան է, ավելի փորձառու է Վարդան Աբգարյանը։ Իդեպ ասեմ, որ Վարդան Աբգարյանին Վարդան Աբգարյանի մարտավկան այսօր մեր հայտնի մարզիկներից մեկը Արսեն Խաչատրյանն է, անկախ պետությունների համագործակցության երկրների, Եվրոպայի չեմպիոն, ինչպես նաև դրակա ձևից աշխարհի կրկնակի չեմպիոն։ Տեսնենք, ինչպիսի ընթացքում են այս մենամարտը։ Ավելի հաճախակի Վարդան Աբգարյանը դիմում է ոտքի հարվածների ազդրի ուղղությամբ, բայց դեմքը բաց է և անընդհատ կողքից Արսեն Խաչատրյանը հուշում է նրան։ Առայժմ ավելի շատ մանյուրում են մրցակիցները, խնդրում միմյանց թույլ կողմերը վճռական հարված հասցնելու համար։ Ընդհանրապես բռնցքամարտում ավելի շատ են նոկաուտները ծանր քաշային կարգերում։
Այստեղ կարծես հակառակն է։ Այսպեսի բռնումներ թույլատրվում է, բայց ընդամենը 3 վարկյան տևողությամբ։ Մնարկը չի հաշվում։ Տեսեք, տատամի մրցավարը ցույց է տալիս, որ բռնումներ չի կարելի անել 3 վարկյանից ավելի։ Եվ այսպես առաջին ռաունդը ավարտված է։ Slavik, լսում ես։ Եվ այսպես ընթանում է երկրորդ ռաունդը, բավականին գրագետ է մարտավարում Վարդան Աբգարյանը, նա կապույտ ձեռնոցներով է, առաջին ռաունդը նա ավարտեց իր օգտին 8-6 հաշվով, և տեսնենք թե մենամարտը ինչպիսի ընթաց ունենա հետագայում։ Թեթև վնասվածք է ստացել Վարդան Աբգարյանը և նրան աշխարհի կրկնակի չեմպիոն Արսեն Խաչատրյանը օգնություն է ցույց տալիս։ Ես ասացի, որ Արսեն Խաչատրյանը Վարդան Աբգարյանի մարտավկան է։ Մյուս կողմում բավականին հուզվում է Աշոտ Բաղդասարյանը։ Ակտիվություն է հանդես բերում երկրորդ ռաունդում Արման Օհանյանը։ Հաշիվար։ Տեսեք, առանց մրցավարի թույլտվության մոտ հանգստանալու կյանք ունի 50 վարկյան կենտրոնական դատավորի թույլտվության։ Ինչպես երևում է, մրցավարը թույլատրել էր նրան դուրս գալու տատամից, բայց սահմանված վարկյաններ կան դրա համար, եթե այդ սահմաններում նա չկարողանա վերադառնալ տատամի, ապա նրան կգրանցվի պարտություն։
Հովանյանը ակտիվացել է երկրորդ ռաունդում եւ Մարտը կարծես թե հավասարվել է Աստիճանաբար նախաձեռնությունը անցնում է Արմեն Օհանյանին Կենտրոնական մարզիչին չտեսելու չենթարկելու համար ռաունդի պարտություն Ահա տեսեք Ես խնդրում եմ դուրս գալ դատավորների տեղից միավորներին Մարտավարին չենթարկվելու համար երկու անգամ առանց մարտավարի թույլտվության Վարդան Աբգարյանը թողեց տատամին եւ գլխավոր մրցավարը հայտարարում է որ այս ռաունդում հաղթանակը շնորհվում է Վարդան Աբգարյանին ամեն մի մարզաձև իր առանձնահատկություններն ունի այսպիսով երկու ռաունդից հետո առաջինում հաղթանակ է տարել Վարդան Աբգարյանը իսկ հա երկրորդում Արման Օհանյանը Ռաունդի հաղթանակների թիվը հավասար է։ Սկսվում է երրորդ ռաունդը։ Կարողանա ուշքի գալ Վարդան Աբգարյանը երրորդ ռաունդում բավականին ակտիվացել է Արմեն Օհանյանը 1 միավոր Արմեն Օհանյանին հոգեբանական առավելություն է ստացել Վարդան Աբգարյան Արմեն Օհանյանը երրորդ ռաունդում Անընդհատ պայքարից փորձում է խուսափել Աբգարյանը տեսեք նորից առանց մրցավարի թույլտվության մոտենում է մարզիչներին աչից ուղիղ հարված է ընդունում Աբգարյանը առաջին նոկդաունը հրաժարվում է մարտը վարելուց Վարդան Աբգարյանը եւ այս մենամարտը արդեն երրորդը այս առաջնությունում ավարտվում է երրորդ ռաունդը ավարտած նակաուտով հաղթանակը եւ կանխարգում է Արմեն Օհանյանին շահեց Հայաստանի երրորդ պրոֆեսիոնալ առաջնությունում 59-60 կիլոգրամ կոնտակտ կարատեն նախագահի անվտանգության վարչությունը Եվ այսպես հաղթանակ է տանում 60 կիլոգրամ քաշային կարգում Արմեն Օհանյանը ժամանակից շուտ Արմեն Աբգարյանին հաղթողի գոտին հանձնում է Հայ Խնայ բանկի փոխտնօրեն Արայիկ Վարդանյանը։ Շնորհավորում ենք։ Շնորհավորում ենք Արմեն Օհանյանին։